Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության առաջին կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության աշխատակիցների ստացած օպերատիվ տվյալներն իրացնելիս ապրիլի 19-ին առանց համապատասխան լիցենզիայի ապօրինի առուվաճառքով զբաղվելու կասկածանքով ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն բերման ենթարկվեց 1972 թվականին ծնված Վաղաշապատի բնակիչ Ռուբեն Տոնականյանը։ Կասկածյալը խոստ Հոստովանեց, որ մոտ 5 ամիս Արմավիրի մարզի Վաղաշապատ քաղաքում առանց համապատասխան լիցենզիայի իրականացրել է շուրջ 900 000 ԱՄՆ դոլարի արտարժույթի ապօրինի փոխանակման գործարքներ և ստացել մոտ 750 000 դրամի եկամուտ։ Նրա ապօրինի գործունեությունը հիմնավորվել է Վաղաշապատի մի քանի քաղաքացիների բացատրություններով, ըստ որոնց Տոնականյանը փոխանակել է իրենց տրամադրած ԱՄՆ դոլարները։ Իբրև շարժական փոխանակման կետ Ռուբեն Տոնականյանը շրջել է քաղաքում և փոխանակել տարադրամ։ Տոնականյանը Ոստիկանությունը ներկայացրել շրջանառության մեջ եղած 3050 ԱՄՆ դոլարը, 11800 եվրոն, 246000 ռուբլին և 2.300.000 դրամն ու հայտարարել, որ այդ գումարներն օգտագործել է ապօրինի գործարքների ընթացքում։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 188-րդ պրիմ, առանց լիցենզիայի արտարժույթի առուվաճառքի իրականացումը հոդվացի հատկանիշներով։